Ենթադրենք իսկապես մենք ունենք 7%-ից ավել տնտեսականաչ, սա նշանակում է, եթե բյուջեի հաշվարկում նայենք, 100 միլիարդ դրամի լրացիչ եկամուտ։ Եթե մենք իսկապես ունենք այլևս 100 միլիարդ դրամի լրացիչ եկամուտ, սա նշանակում է, որ մենք ի վիճակի ենք սոցիալական այն խմբերին, որոնք այս պահին համարվում են խոցելի, և հիմնականում դրան ընդգրկված են թոշակառուները, սոցիալապես անապահով ընտանիքները, մենք պետք է հստակ կարողանայինք մեր մեսիջներով հիմնավորենք այդ տնտեսական աճը, այսինքն բարձրացվեր թոշակները, բարձրացվեր նպաստների մակարդակը, և նաև մենք ականատես լինեինք այն երևույթներին, որը ուղեկցվում է ցանկացած երկրի տնտեսական աճին, որն է դա ապահովելու է, 7% տնտեսական աճը ցանկացած երկրում ներգաղթի ապահովելու։